Այս զինվոր ջան, թող, էս ինչ ես անում։ Ամբարձում, այ տղա, թող։ Արա, թող ասում եմ։ Ահ, թողեք ինձ։ Այ աղջիկ, մի վազի, գնում եմ, վայ։ Արա, թող ասում եմ։ Ոնց թողեմ, կգնեմ։ Թող խեղդես այդ, արա, ոտերդ թող։ Նայ, Ամբարձում, թող արա։ Իա։ Ինչ ես անում, արա։ Այ քուրիկ ջան, այ ցավը տանեմ, հանկարծ չմտածես, ես մտածեցի, որ ձեզ ուզում եմ հեծնեմ, ուղղակի տենց։ Արա, ձենդ կտրի, իա։ Պարոն Մուսայելյան, բա չասեմ, կարող է ինձ սխալ հասկանա, նեղանա ինձանից, բա պիտի ասեմ, չէ՞։ Սուս մնա ասի։ Take my hand and open the door to heaven. Forever bring me to life. I don't wanna die. I wanna live it. I wanna breathe. Please don't let me die. Bring me to life. I can love you even more. Baby, take my hand and open the door to heaven. Forever bring me to life. I don't wanna die. I wanna live it. I wanna breathe. Please don't let me die. Bring me to life. Away to heaven forever. Արա, որ մենք լավ տղա ենք, Մելոն ուր էր որ։ Արա, Գագու ջան, մենք որ լավ տղա ենք, ապե, Մելոնսկի բանակ չէր եկել։ Արա, Մելոնսկի չգիտեր է, որ մենք լավ տղա ենք։ 100%։ Տղեկ, մեռած ես մանգալով։ Արա, Պետիկ, դու էլ ինձ մեռնում ես, նոր ես ընկերներիդ հիշում։ Ծիծաղացեք, ծիծաղացեք, հեսա լացելու եք։ Ինչ ա եղել որ։ Ինչ պետք է լինի։ Մելոն գժվել ա ձեր վրա։ Բայց մենք ինչ ենք արել որ։ Էդ արդեն ես չգիտեմ։ Գնացեք, ինքը ձեզ կասի։ Արա, էս էլ ոնց որ գույժ լինի, արա։ Թողես մենակ վատ լուրեր գա, ասի ու թողի գնա։ Ես գիտեմ, ապե։ Ես գիտեմ, հաստատ Մելոն ջոգել ա։ Արա, Մելոն կարա կասկածի, որ մենք ենք եղել, բայց չի կարա տեսած լինի, որովհետև մենք, Համո, ես ու դու, յուվելիրնի գործ ենք արել։ Մնում ա սենց նյարդերս հանգիստ պահենք ու ապեր, до последней капельки дождя ասել, որ մենք չենք եղել։ Հասկացա՞ր, Համո։ Ապեր, ուրեմն նայ, այս բատինկեքի պարդոշը սենց քաշում ես երեսիդ ու գնում ենք, եղավ։ Ինչ Ռեմզի, ոնց դա ախպերս, երբ պետք է քեզի տեսնեմ տելևիզորով։ Գիտես չէ, էս էլ գումարվում ա այն գիշերվա արածիդ վրա, էն տաքսու փողի, էլի։ Հետո, հետո։ Հետո գումարվում ա քո վերակարգերին։ Ա, տղես, քեզի ռասկրուտկա անեմ, դու ինձ վերակարգ տաս։ Գլխիս սարքեցիր, էլի։ Յանի դուխի չնկարվար որ։ Ապ ջան, դե ես էնքան գործ ունեի, որ մեկն էնեի։ Հա, բա ոնց, բա ոնց։ Հələ պարզ չի Բաղդասարյանը սրա մասին ինչ կասի։ Կասի, քանտե վաշտի հետ պարապմունքներ անցկացնի, գնացել է նկարվում ա։ Չէ, դե բանը չի սե։ Մոտոր, ստոպ, մոտոր, ստոպ, էքշն, ինչ էր խոսում, արա էդի։ Բանը, էս դուբլը լավ չստացվեց։ Երեսդ փայլում ա, ես քեզ բան չասացի, ես շատ իմանամ ինչ, զզվցրեց արա։ Ու լը պատկերացնում ես, հələ չեն վերջացրել, հələ վաղը պիտի գան շարունակեն։ Ծիծաղա, ծիծաղա, ոչինչ։ Ես ասել եմ, էլ չեմ ջղայնանալ։ Արտերդ վերակարգ եմ տալու, հանելու եմ վազացնեմ։ Всё։ Ապ ջան, երեկ հանձնեցի, նորից տաս։ Վաղը կընդունես։ Էն էլ մի քանի հատ։ Հարց չկա։ Всё, վերջացավ։ Հա, ախպեր, ինչ կուզես երա, ես չեմ նեղենա։ Ինչ կուզես սա, ես կենեմ, մենակ դե դու չնեղվիս, առանց էն էնպես բաներ եղել, լեզուս չի ֆռռա ասեմ։ Ինչ ա եղել որ։ Էդ երգչուհին դուրը եկավ, համնար լավն էր։ Էլի սկսվավ։ Չէ, լուրջ կսեմ, նայ, եթե դուրը եկել է, էլի սուրպրիզ բան մտածեմ։ Տենաս մնացը ոնց ա, լավ տեղավորվել ա։ Բա արա, էլ ասում ես, էլ ասում ես, արա, ոնց գնաց արա, առոք, փառոք, արա, այդ որպիսություն, արա, ծրագրավորեց իրա գործերը, գնաց դարձա, բա, փու։ Բա տղեն ծրագրավորող ա, ի՞նչ էիր ուզում։ Այ, վայ, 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 վայ։ Դե հետա, հետա, հաբուլիկներ դերասան ա, դե թութան են թատրոն։ Այ, Ալբերտո, էդ ոնց ստացվա, որ դու էլ եկար մեր կինո։ Է, ասում եմ կինո, էդ բանակ էլի։ Դե, ծառելու վախն էր էլի, եկա ծառեմ։ Է, Դիանի, գալուց առաջ ծանոթ մանոթ չէիք գցե, հա, Մեյրան։ Չէ, եղբայր, ի՞նչ ծանոթ։ Բանակ գնալու համար ի՞նչ ծանոթ ա։ Արա գնա գործի դե։ Այ մարդ, բայց ինչ լավ եղավ, որ էդ մնացը գնաց։ Ինչն ա լավ որ։ Այ էս։ Օպ, տեսա՞ր։ Այ որ տենց եմ անում, ձեն չի գալ, իսկ առաջ որ անում է, ինչ որ կոմպյուտերային ձեներ էր գալ։ Արա դու էլի դոդ-դոդ սկսեցիր խոսալ, արա։ Դեք, բայց այսօր ինչ հոգնել հոգնեցինք։ Տոհա էլ մի ասա, է, այ մարդ, էդ երգիչների օրն էլ օր չէ։ Դե հա, որ գնային քոզերը, պարզա որ օրն էլ օր չէր էլի, էլի։ Արա, իսկականից էդ աղջկան հետ ո՞նց բոքսեցիր։ Ախ! Հո դու ապուշ չես, արա։ Այ մոտավորապես տենց։ Է, տենց չի ասում եմ, տենց, այսպես։ Էդ էլի էիր ուզում խփեիր, հա։ Հա, որ ուզում էի ինչ։ Ոնց որ ուզում էի ինչ։ Արա, որ սա տավել եմ, է, արա։ Հələ մի հատ վերջ տվեք, հա։ Հենց պարկում ենք քննելու, սկսում եք իրար տալը։ Արա, вообще սրան կողքիցս տարեք, էլի։ Այ կնիկ, էդ հենց նեղանում ես, ֆռում ես մեջկանց, հա։ Вообще արի ասեմ, է, արա։ Քեզ ներվերս ուտում, դու իմ հետ մի խոսա, մի շփվի իմ հետ, արա ընդհանրապես։ Հակոբյան, ձեռներդ քաշի, հա։ Չեմ կարում, արա, ես սրա կողքը քնեմ, ներվերս ուտում ա։ Չես կարում էլ գնա հերանցդ տուն։ Ու կգնամ։ Ավել լավ ա ես տեղ քնեմ, քան դրա մոտ։ Ներվերս հանգիստ։ Այ կնիկ, ես քեզ ասացի գնա հերանցդ տուն, ինչի ելար երկրորդ հարկ։ Արա! Համբարձում, բոլա գեժ-գեժ խոսաս, խա։ Է, գնալ, գնալ էր, օժիտը ինչի տարար հետդ։ Արա, դե լավ էլի, արա, դե սասկավ էլի նաֆեր չեղար, արա, Համբարձում դու, արա։ Թող մի քիչ էլ մենք մեր փայ մտածենք, էլի, արա, այա։ Հա, բեր, էլե թողեք տենանք, ինչ ա մտածում։ Ապա երկու ցելում է։ Ստե යախշի դառնամ, քաղաքում է երգիչ, վերջ, բրծավ։ Այ ինչ եք ատե խնդրում, ստե պոլու යախշի եմ արդեն ես։ Հա, բեր, դու ստե պոլու යախշի չես, դու ստե պոլու փեդ ես, արա։ Արա, պապիկ, արա, թերը կնի վաշե սուս մնա, ինչ ես ջարդած կթարինամ, հա մեյդանը գնում, հա մեյդանը գնում, արա։ Սուս մնա, թող իրա կողից ես вообще։ Գերա անձի, արա, էլի, արա։ Հո ես իրա հետ կիսվեմ, բան ես, ինձ ինք դեր առնի։ Է, Ջամշոյան, դու էլ պապիկին ուղարկի պապիկ անցդ տուն։ Արա, արա դու вообще սուս մնա, այ չափարիցիդ։ Արա, այ ձուկ։ Ո՞նց ալ։ Ուր ա մեր Վարուժը։ Հա, լադիկ պիտի ժամերով լվացվի, չէ, պիտի էկոլոգիապես մաքուր տղա դառնա, նոր գա քնի։ Ես դուք խի քնած չեք։ Հակոբյանն ուր ա։ Ստեղ եմ, Մինաս ջան։ Էդ ինչի ես լեքեք ու մարտական կրավատը։ Մինաս ջան, ես աննորմալի կողքը չեմ կարում քնեմ, ներվայնացնում ա։ Սա ինչի վարքս է չեմ կռնա։ Էլ այդ ամբես է փերվե։ Ես ջնգում ես տղեն двухспальный վրա է քնե։ Հարմար ա էլի, Մինաս ջան է։ Ացի կոքսեմ ծո։ Ինչի Հակոբյան։ Յա։ Արա, լե, հել արա։ Էս ինչ խասատ արա, թռնում ես կրավատի վրա, արա։ Արա, բա ես յախշի տղա եմ, պապիկ, ինչ ուզեմ, ոնց ուզեմ, տենց էլ կանեմ, ապեր, լավ։ Ես մեռնեմ Մինասի ժանին, օղը։ Արա, թոռնիկ, արա, գժվար, արա, էս ինչ ձև ես քեզ պահում։ Հելը դե ինչ ալը, շուտ արա, արա, հելի։ Արա, ավելի պապիկ չլսար են օրը մին ասե ինչ ասեց ապեր։ Ասես դու յախշի ես ապե, երգել մերգել բան է, ոչ մի գործ չունես այս պտավ։ Ջան, կանչել էիր։ Ահա, արի ստեղ լա։ Ասա։ Այն ասա ինչ եմ ասում ապեր։ Ես ապեր յախշի եմ, ուսաղիթ համար սրանց դու վայլավատ եմ ելնելու, եղավ։ Ինչ պրոբլեմ ունես, ինչ հարց ունես, ով ա քեզի նեղում, ով չի նեղում, ապեր ինչ խնդիր ունես, ով ա քեզի նեղացնում, չի նեղացնում, սոված ես մնում, կուշտ ես մնում, դավայ ասա։ Դե շատ բաներից եմ նեղվում։ Օրինակ։ Դե օրինակ հենց մեկը եմ, որ են չորդ վաշտի գևորը իրան լավ չի պահում։ Ինձ նեղացնում է։ Ուրիշ, ուրիշ բան ասա, այդ հեչ։ Բայց ինչի հեչ որ։ Այ ախպեր, հեսա ես դուս էլ այդ սաղ հարցերը կլուծեմ, ապեր, այդ ինչ հարց, այդ ինչ պրոբլեմ ա։ Դու ասա, ապեր, հոսովալ չես մնում, բան։ Չէ։ Դե գնա, ապեր, գնա։ Ասում որ հարց, պրոբլեմ, պատասխան, բան անի կգաս մոտս, եղավ։ Հա, հարց չկա։ Հիմա էլ այդ գևորը ինձանից օճառ ա ուզում։ Արա դե ուզել ա տուր էլի դու էլ արա քաջիկ արա յա։ Այ իմ լվացվելու օճառն ա, ինչա թե հոտը դուր է եկել ա, ասում ա բեր դու ինձ։ Արա բայց ինչ հետաքրքիր տղա ես արա դու քաջիկ արա։ Արա ուզում ա տուր էլի տղա արա, հիմա քեզից ինչ ա եթում արա։ Արա կերակ հնձել արա, հիմիկ բանից որ սես սկսվավ, վաղը ես ինչ եմ անելու արա, իմ հետ ինչ հալի եմ անելու ես արա։ Յա, ամենայն հայոց դերասան, արի ստեղ, արի ստեղ։ Ասա։ Ինչ կա, ապեր, հո պրոբլեմ, բան չունես, ասա, վալնավատ ելնեմ։ Ինչ ելնես։ Վալնավատ ելնեմ քո համար, արա։ Չէ, տես պրոբլեմ չկա։ Դե նայ, ապե, եթե հարց մարց կլի, պրոբլեմ, բան կլի, վրաս վազում։